Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. Հայաստանի Հանրապետության մեծագույն վարչապետ, կառավարության հարգարժանացումներ, հարցս ուղղում եմ ներքին գործերի նախարար պարոն Վահե Ղազարյանին. Պարոն նախարար, հարց վերաբերում է երթևեկության անվտանգությանը և այդ կոնտեքստում արագաչափերի խնդրին։ Արագաչափերը տեղադրված են, արագաչափերից մի 100 մետր առաջ տեղադրված, որ արագաչափ կա, ծրագրային հավելվածներ կան, որոնք ասում է զգուշացիր, 200 մետր հետո արագաչափը, այդ արագաչափերի իմաստը բան է եղա, լրիվ իմաստը զրկվեց։ Առավելևս գյուղական բնակավայրերում, որտեղ փարք հասու, ճանապարհներ են սարքվում, նոր ճանապարհներ են սարքվում, և կամ թեական մոտ մեզ մի քիչ արագ վարես մեքենան։ Հիմա ես հասկանում եմ, որ կարելի է նաև լուծում գտնել, և այդպես էլ կարծում եմ, արագաչափերի քանակը ավելացնելու ճանապարհով նաև, և բայց դա ֆինանսական հարցերի հետ է կապված։ Միգուցե համակների հետ համագործակցեք և այդ ֆինանսական խնդիրների մի մասը վերցնել իրենց վրա, այն համայնքները, այն գյուղական բնակավայրերը, որոնք ցանկանում են ավելացնել արագաչափը, և այդ խնդրին լուծում տաք։ Խնդրեմ։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, համեցեք նորոգություն։ Շնորհակալություն պարոն Ղազարյան հարցի համար։ Պարոն Ղազարյան, ինչպես գիտեք, նաև քննարկումներ ա եղել մեր մոտ խորհրդարանում, մենք մոտ ժամանակներս կունենանք ժամանակակից տեսախցիկներ, մենք արդեն, եթե չեմ սխալում, 2024 թվականի փետրվարին մրցույթ ենք հայտարարել մեր տեսալուսանակարանող էլեկտրոնային համակարգի պոակը, մրցույթը հայտարարել, և մենք նախատեսում ենք ունենանք ժամանակակից տեսախցիկներ, ինչ վերաբերման նախկին արագաչափերին, ուրեմն ասեմ, որ դա ներդրվել է դեռևս 2013 թվականին, իրոք ունեն խնդիրներ, ունեն մաշվածություններ, և կարելի ասած հետագա պիտանի չինելու հետագա շարգործման։ Այո, կա այդ խնդիրները, և մոտ ժամանակներս մենք ունենանք նոր համակարգ։